ստացել է ազգային ուշով կարդացել է, ինչպես նաև մեր բոլոր գործընկերները ծանոթացել են խմբակցության կողմից, որի արդյունքում Հայաստան խմբակցությունը հանդես է եկել հայտարարությամբ։ Դրանից ավել այս հարցով ավելացնելու բան չունեմ եւ քննթե բավարարենք մեր խմբակցության հայտարարությունը։ Պարոն Մարկյան, ես ծանոթ եմ խմբակցության հայտարարությանը, դրա հետ կապված անկեղծ ասած որոշակի իմ մոտ հարցեր էր առաջացել, ես գրավոր դիմել եմ, հարցում եմ ուղղակի խմբակցության ղեկավարին պարզաբանում ստանալու համար, այդ հարցման էլ պատասխան չի ստացվել, չնայած որ օրենքով սահմանված ժամկետը վաղուց լրացել է, ես կխնդրեմ, եթե հնարավորություն կա, խմբակցության ղեկավարին ասեք, որ նաև այդ հարցմանը պատասխանեն։ Դրա հետ կապված անկեղծ ասած մենք խմբակցությանը չենք դիմել, մենք պատգամավորներին ենք դիմել եւ ակնկալում ենք, որ յուրաքանչյուր պատգամավոր արտահայտի եւ ես դեռ ակնկալում եմ, որ այդ օրենքով սահմանված ժամկետը 1 ամիս է գերություններին պատասխանելու, չնայած մենք խնդրել ենք մինչև մայիսի 8-ը արձագանքել, բայց ես կխնդրեմ սահմանված ժամկետում ակնկալում ենք, որպեսզի գերավոր պատասխաններ ու յուրաքանչյուր պատգամավորից ստանանք, որ վարչապետին անվստահություն հայտնելու գործընթացը դա խմբակցությունների տիրույթում չի, այլ յուրաքանչյուր պատգամավորի սեփական քաղաքական պատասխանատվության տիրույթում։ Եվ քանի որ եւ շարունակելով այդ քանի որ հիմնական նպատակը դա է, ես այսօր ճիշտ ասած չգիտեի, որ ձեզ հետ է լինելու հանդիպումը, որովհետեւ ձեր դիրքորոշումը պայմանավորված խմբակցության կարգավորություն տեղեկ է։ Չէ, իրանք ասում են, որ հանձնաժողովի հետ է, թե հանձնաժողովի անդամներից ով է գալու, մենք դա նախապես չենք իմանում եւ ես ակնկալում էի, որ պետք է լինի նաեւ հանձնաժողովի նախագահ, հանձնաժողովի մյուս անդամները, որովհետեւ քաղաքացիների ընդունելության կարգում նշված չի, որ պետք է մեկ պատգամավոր լինի, ենթադրում է, որ խմբակցության հանձնաժողովի մյուս անդամներն էլ, հատկապես նախագահը պետք է ներկա լինեն, եւ քանի որ ստերության դուք հիմա ներկայացնում եք հանձնաժողովը, Չէ, չեմ ներկայացնում հանձնաժողովը։ Չէ, ընդունելությունը հանձնաժողովի հետ է։ Մենք պարզաբար ենք բարախավարի չփարան։ Ազգային ժողովի հանձնաժողովների անդամները պարբերական դրությամբ քաղաքացիների ընդունելություն են կազմակերպում։ Շատ հաճախ, օրինակ, այստեղ քաղաքացի կա, Բակարյան Արման, որ միանգամից պետք չի ասել։ Չէ, բան չի, անձնակազմի մարդը քաղաքացի է եկել է։ Անցած անգամ իրան խորհուրդ եմ տվել, որ իր առաջարկը, քանի որ վերաբերում է ՔՊ-ի մեծամասնությանը եւ իրանք դեմ են քրակում, մյուս ընդունելությանը, երբ որ ՔՊ-ի հանձնաժողովի անդամ, որ դա հարցը բարձրացնել։ Պարոն Մանուկյան, կարգը հետևյալն է, ընդունելությունը հանձնաժողովի հետ է, թե հանձնաժողովի անդամներից ով է ներկայանում, դա ներքին պայմանավորվածության հարց է, բայց քանի Ինչպես? Ոչ միշտ ենք իմանում։ Այսինքն ընդունելությունը հանձնաժողովի հետ է, դրա համար ես ձեզ խնդրում եմ։ Չէ, ես հանձնաժողովի չեմ ներկայացնում, ես ուրիշ բան եմ ասում, չէ, ես Որոդրանի քոչերն է, դա որ ինքը հանձնաժողովի անդամ է, ոնց որ դուք եք հանձնաժողովի անդամ, բայց քանի որ դուք ստեղ հանձնաժողովի անունից եք հանդես գալի ընդունել, ինքն է կարար գար, այսինքն ինքը դրա ոչ միայն իրավունք ունի, այլև իմ պատկերացնելն է պարտավորություն է, բայց քանի որ ինքը չի ներկայացել, ես խնդրում եմ, որ առաջիկա հանձնաժողովի նիստը երբ որ կլինի, հանձնաժողովի նիստը իմ խնդրանքը, իմ առաջարկը եւ մի քանի հարցադրումներ, որոնք դրա հետ ուղիղ կապված են, այդ թվում հանձնաժողովի նախագահի։ Հանձնաժողովի նախագահի մասով խնդրում եմ առանձնացնել հետեւյալ հարցերը։ Առաջին, ինքը ընդգրկված է Անդրանիկ Քոչարյանը, ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի կարգադրությամբ ստեղծված դեռևս 2021 թվականին Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի եւ Արցախի Հանրապետության ազգային ժողովի միջև համագործակցության միջխորհրդարանական հանձնաժողովի կազմում որպես հանձնաժողովի անդամ։ Եվ խնդրում եմ հաջորդ հանձնաժողովի նիստին ասեք, որ քաղաքացիները, մասնավորապես քաղաքացի Էդգար Ղազարյանը հարց է բարձրացնում, թե ինքը ինչ ընդգրկվածություն ունի հանձնաժողովի կազմում, քանի նիստ է եղել այդ հանձնաժողովի, ինչ հարցեր են քննարկվել եւ առաջիկայում Իդու ժամանակ չեմ գործի, պարզացել ինչու, որովհետեւ Հայաստանի եւ Արցախի Հանրապետությունների միջխորհրդարանական համատեղ հանձնաժողովի հարցով Հայաստան խմբակցությունը բազմաթիվ պատգամավորներ Աստով 4 տարիների, 21 թվականից հետո բազմաթիվ անգամ հարցադրումներ է բարձրացրել, ինչու չի կարելի համատեղ նիստը, ավելին ստիպված այդ խմբում ընդգրկված Հայաստան խմբակցության պատգամավորներ առանձնաբար
մեկնել են Արցախի հանրապետություն, հանդիպել են Արցախի խորհրդարանի ղեկավարության հետ։ Այդ փաստը մշտապես բարձրացել է։ Հիմա կհարցնեմ Անդրանիկոյանը, ձեր խնդրը կհարցնեմ։ Այո, խնդրում եմ, թող ինքը հանձնաժողովի նիստով դա պարզաբանի։ Երկրորդը ինքը գլխավորում է նաև որպես այս գլխադասային հանձնաժողովի նախագահ, դա հանձնաժողովի տիրույթում է նախորդ գումարման ազգային ժողովում ապրիլյան քարոզիա պատերազմի հանգամանքների ուսումնասիրության առանձին հանձնաժողովը խորհրդարանական եւ այս գումարման ազգային ժողովում 44 օրյա պատերազմի հանգամանքների ուսումնասիրության հանձնաժողովը խախտվել են, վաղուց անցել են ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքով սահմանված բոլոր ժամկետները եւ մինչ օրս հասանելի չի եւ հրապարակված չի ոչ քարոզիա ուրեմն պատերազմի հանգամանքների զեկույցը եւ ոչ էլ 44 օրյա պատերազմի, ասեք, խնդրում եմ փոխանցեք իրան, որ քաղաքացիները մասնավորապես Էդգար Ղազարյանը անհանգստությունը ազգային ժողովի պատգամավորը տրվել է անմիջապես հետո դիմել է ազգային ժողովի հատուկ ստորաբաժանմանը 3 անգամ ծանոթացել եմ ապրիլյանի զեկույցին, որը գաղտնի է, որտեղ ռազմական եւ այլ կարող եմ դες վստահեցնել, որ ապրիլյանի զեկույցը այսօր որ հրապարակ է, որևէ էական բան չկա, որտեղ ապրիլյան հանձնաժողովը, ապրիլյան քարոզիայի հարցերով հանձնաժողովը ստեղծվել է քաղաքական պատճառով, այս իշխանությունների, այսպես քաղաքական քինախնդրության պատճառով եւ որևէ էական բան ըստայեսում այդ զեկույցում չկա։ Կարող են հրապարակել են, բան չի, իրենք ուղղակի խորհրդավորություն են հաղորդում, իբր թե այդտեղ աշխարհություն սպաներ կա, դրա համար են գաղտնի, որևէ բան չկա եւ լղոզատ անցկացրեցի, ինչ վերաբերում է 44 օրյայի, այդ հարցապնդումը նույնիսկ մեր գործիքի լրագրողները այստեղ ստացել լրագրող Մարիա Պետրոսյան 168-ի օրը 3 անգամ այդ հարցը բարձրացնել է, որ Անդրանիկ Քոչարյանի եւ 44 օրյայի հանձնաժողովը խախտում է օրենքը, ժամկետները, այդ մասին գրավոր հարցումներ էլ ուղարկել, մենք էլ ենք դրա մասին բարբերաբար խոսում եւ ի սկզբանե մեր ելակետը եղել է, որ 44 օրյա հանձնաժողովը չի կարող այս իշխանությունը ձևավորել, որովհետեւ այս իշխանությունը ուղղակի այդ օրերին եղել է երկրի ռազմաքաղաքական ղեկավարությունը եւ դրա համար ոչ օբյեկտիվ եզրակացություն է։ Հիմա ոնց է հայտարարել, որ Աշտանը հրապարակ է։ Բայց ամեն դեպքում խնդրում եմ փոխանցեք, ինչ վերաբերում է գաղտնին, այդ մասով խնդրում եմ նաև փոխանցեք պարոն Քոչարյանին, ես իր հրապարակային որոշ ելույթներ եմ ծանոթ, նաև 44 օրյա հետ կապված, որ ինքը պատշաճ տեղեկացված լինի, որ ազգային ժողովը քաղաքական մարմին է եւ իր բոլոր զեկույցները դրանք քաղաքական բնույթի զեկույցներ են, քաղաքական գնահատական տալու, հետեւաբար գաղտնի բաղադրիչ չեն կարող ունենալ։ Բոլոր այն գործընթացները, որոնք ունեն որոշակի գաղտնիություն, դրանք պետք է քննարկվեն այլ մարմիններում, այլ ոչ թե խորհրդարանում։ Ազգային ժողովում հանձնաժողովները ստեղծում են հանրությանը այս կամ այն երևույթի վերաբերյալ տեղեկություններ տալու համար։ Իսկ հանրությանը կարող են տրամադրել միայն մատչելի տեղեկություններ, գաղտնի գրիվով տեղեկություններ, որովհետեւ բաներ կան, որ իրականում հիմա ձեր այդ հանդիպումից հետո գնալու եմ ազգային ժողովի պաշտպանության հանձնաժողով ծանոթանալ բյուջեի կատարողականի գաղտնի մասին։ Ես դա շատ լավ հասկանում եմ, բայց ազգային ժողովը, երբ որ հանձնաժողով է ստեղծում այս կամ այն երևույթի վերաբերյալ հանրային հետաքրքրություն ունեցող հարցերը քննարկելու համար, հանրային հետաքրքրությունը չի կարող գաղտնի, այն ինչ որ պետք է գաղտնի լինի, դա պետք է հանձնաժողովը իր վարույթային գործողությունների արդյունքում ձեռբերված տեղեկությունները փոխանցի իրավապահ մարմիններին, նրանք առանձին իրենց նախաքննական գաղտնիքի, պետական ծառայական գաղտնիքի տրամաբանությամբ կանեն։ Այն ինչ որ մնում է հանձնաժողովի տիրույթին, դա կարող լինի բացառապես հրապարակային տեղեկությունը, հետեւաբար նաև այս հարցն է հետաքրքիր։ Եվ վերջինը, քանի որ մենք ժամանակի սահմանափակում ունենք 15 րոպեի, ես եւս մեկ անգամ պարոն Մամեդյան ասեմ ձեզ, որ ինձ որպես քաղաքացու, որպես ձեզ ապրիլի 28-ին դիմում ներկայացրած քաղաքացու, բավարար չի այն հայտարարությունը, որը դուք ներկայացրեցիք խմբակցության անունից տեղ ունեցած հայտարարությունը, որովհետեւ այնտեղ հիմքերը կառավարության անվստահություն հայտնելու շատ էական են եւ խնդրում եմ հանձնաժողովին ներկա ձեր առաջիկա նիստում ասել, որ այդ հարցով քաղաքացիները դիմում են, խնդրում եմ, որ հանձնաժողովի բոլոր անդամները նախաձեռնեն վարչապետին անվստահություն հայտնելու գործընթաց, անկախ նրանից, թե իրենք որ խմբակցության պատգամավորներ են հանդիսանում, հաշվի առնելով նաեւ որ կառավարության գործունեության ծրագրի 15-րդ էջից 82-րդ էջի սահմանված դրույթների գերակշիռ մասը կառավարությունը պարզապես չի կատարել։ Իսկ եթե կառավարությունը իր գործունեության ծրագիրը չի կատարում, ապա մեր սահմանադրությունը նախատեսում է այդ կառավարության հետ վարվելու ընդամենը մեկ գործիքակազմ, դա կառավարությանը
անվստահություն հայտնելն է, եւ ես խնդրում եմ նաեւ ձեզ, որպես падգամավորի նախաձեռնել հնարավորինս սեմ ժամկետում վարչապետին անվստահություն հայտնելու գործընթաց եւ խնդրում եմ իմ այս խնդրանքը փոխանցել առաջիկանիստում ձեր հանձնաժողովի մնացյալ բոլոր անդամներին անկախ իրենց կամբակցության ներգրավվածության։ Եթե մեր խմբական գործունեությանը նաեւ ին գործունեությունը ցանոթություններ կառավարության գործունեության վարչապետության բյուջեի կառավարության բյուջեի նախագծի հարցերի քննարկման ժամանակ այս պետական ծրագրի կես հարկեր պարբերաբար մեր բացատրել են Նիկոլ Փաշինյանի երեսին ասել է, որ ինքը այն ծրագրով 21 բնությունների մասնակցել, հարություն աշխան հակառակորդությունն ծավալել, անվտանգությունից, տնտեսությունից, արտաքին քաղաքականությունից, արտաքնացությունից, բոլոր հարցերով եւ պարբերաբար մեծ պատկանողները շատ մանրակրկիտ դիմակայել են դա, ներկայացրել են փաստերով եւ մեր գործընկեր լրագրողները պարբերաբար լուսաբանել դա կամ դեպքում ես հանձնաժողովին կփոխանցեմ կամ դուք հիմա ճիշտ ասած մի շատ վատ բան ասեցիք, որովհետեւ սրանից առաջ ես մի հանդիպում ունեցել եմ падգամավոր Գեգամ Նազարյանի հետ, որ ասաց, որ ինքը նույնիսկ չգիտի, որ կառավարությունը գործունեության ծրագիր ունի, ինքը ծանոթ չի այդ ծրագրին։ Գեգամ Մանուկյան։ Գիտեմ, դրա համար եմ ասում։ Հիմա, բայ եթե դուք տեղյակ եք կառավարության, որ ակնհայտորեն ես նաև ձեր գործունեությունը, որ ոչ միայն տեղյակ եք ծրագրի մասին, այլ նաև դրա դրույթների չկատարման մասին, ընդ որում կետ առ կետ արձանագրելով, այդ դեպքում հասարակությունում, այդ դեպքում դուք ինչի չեք նախաձեռնել վարչապետին անվստահություն հայտնելու գործընթացը։ Առավել ևս, որ դուք տեղյակ եք, խնդրում եմ հնարավորինս գործունեության մասին ամեն դեպքում ձեր բոլոր դիտարկումները առաջիկա հանձնաժողովին իսկ կփոխանցեմ։ Ես շատ շնորհակալ եմ։